կառավարության 2026-2031 թվականների գործունեության ծրագրի քննարկումների համատեքստում։ Իհարկե, ակնհայտ է, որ մեր գործունեության մի հսկայական հատվածը լինելու է շարունակականության ժանրի մեջ, բայց նաև ակնհայտ է, որ մենք պետք է անենք որոշ վերանայումներ, մեր աշխատանքը ավելի արդյունավետ իրականացնելու համար, այն, ինչ նախորդող շրջանում չի ստացվել, մենք իհարկե պետք է վերլուծենք և վերլուծում ենք և վերլուծել ենք դրա պատճառները և պիտի անենք անհրաժեշտ հետևություններ, իսկ այն, ինչ ստացվել է, դա էլ պետք է վերլուծենք, վերլուծել ենք, վերլուծում ենք և պետք է առավել արդյունավետ մոտենանք հարցերին և փորձենք մեր աշխատանքը դարձնել առավել արդյունավետ։ Կառավարության կազմում, կառավարության նիստին առաջին անգամ է մասնակցում բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Դավիթ Թադևոսյանը, և ես ուզում եմ ողջունել ձեզ և հաջողություն մաղթել, և նաև վարչապետի աշխատակազմի ղեկավար Լիլիթ Մակունցը, ձեզ էլ հաջողություններ եմ մաղթում և ողջունում եմ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։